Լիբիացիները տոնում են Մուամար Քադաֆիի սպանությունը։ Ազգային անցումային խորհրդի փոխանցմամբ երկիրը 42 տարի կառավարած Քադաֆիին սպանելու հրահանգ չի եղել։ Նա մահացել է իր աջակիցների և ապստամբների միջև փոխհրաձգության ընթացքում ստացած հրազենային վնասվածքներից։ Քադաֆիի մարմինը տեղափոխվել և դրվել է Միսրաթա քաղաքի մզկիթում գաղտնի տեղ խուղարկավորելու համար։ Միջազգային հանրությունը Քադաֆիի սպանության կապակցությամբ շնորհավորել է Լիբիայի ժողովրդին։ Քադաֆիի մահվան լուրը ողջունել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման, նշելով, թե սա լավ նախազգուշացում պետք է լինի ավտորիտար ռեժիմների լիդերներին, առայն որ այդ ռեժիմների վերջն անխուսափելի է։ Thank you.